Եթե մենք խոսում ենք կայուն զարգացման նպատակների վերաբերյալ, մեր հանրությունը, այդ թվում առաջին հերթին մեր լրագրողները, հնարավորություն կունենան մշտապես հետևել և տեսնել, թե մենք ինչ առաջընթաց ունենք այդ ուղղությամբ։ Այդ թվում նաև կոնկրետ երկրորդ նպատակի սովիտ հերսնուցման և հանավասարության խնդիրների վերաբերյալ, որի վերաբերյալ ուրեմն նյութի ներկայացմանը դուք կմասնակցեք այսօր։ Պարոն Գաբրելյան, բանախոսներից մեկը նշեց, որ համաշխարհային մակարդակով թերսնուցումը 9-10% է կազմում և նշվեց ճարպակալման առումով Պեկինի տվյալները Հայաստանում, այս պահի դրությամբ ինչ իրավիճակ է այդ ցուցանիշներով և 2030 թվականին ինչ արդյունքներ են ակնկալում։ Եթե ես ճիշտ եմ մտաբերում, մեր տվյալները վերաբերում են 2015-ին, և հիմնականում թերսնուցման խնդիրները կապված են ավելի փոքր տարիքի, մինչև հատկապես 5 տարեկան երեխաների հետ, և թերսնուցումը, եթե ճիշտ եմ հիշում, 9%-ի չափով էր գերսնուցումը կամ ճարպակալումը, դա մոտավորապես 14%-ի չափով, բայց խնդրում եմ թվերը ստուգեք, որովհետև համապատասխան զեկույցում կա։ Կարևորագույն մի խնդիր թերսնուցման վերաբերյալ ես կուզեի ձեր ուշադրությանը ներկայացնել և խնդրել, որպեսզի նաև դուք զանգվածային լրատվության միջոցները դրան մեծ ուշադրություն դարձնեիք և պրոպագանդեիք հնարավորինս առողջ ապրելակերպը, որովհետև կամ մի տերմին, որը օգտագործեց նաև մեր բանախոսը, դա այն է, որ կա թաքնված ուրումսով։ Դա երբ որ մարդիկ ուտում են, սակայն անհրաժեշտ քանակությամբ վիտամիններ կամ նյութեր չեն ստանում։ Եվ դա շատ հաճախ կախված չէ հնարավորություններից, այլ կախված է ազգային խոհանոցի առանձնահատկություններից կամ տվյալ մարդկանց ուրեմն դիետիկ սովորույթներից։ Եվ մեզ համար ահավոր կարևոր է, որպեսզի հատկապես փոքր երեխաներին կերակրելու տեսակետից դրանց մեծ ուշադրություն դարձվի։ Եվ գիտեք, որ կառավարությունը ծրագրեր իրականացնում հատկապես նախադպրոցական և ցածր տարիքի դպրոցական երեխաների համար, դպրոցներում որոշակի կերակուր տրամադրելով, և սա հատկապես ուղված է այդ խնդրին, որպեսզի լրացնեն այդ պակասը, այդտեղ գիտեք կա տաքսնի խնդիր, կա հատկապես ուրեմն վիտամինների երկաթիցինքի և այլնի խնդիր, որպեսզի տրամադրվեն։ Տվյալները նշված են, ես նշեցի երկու թիվ, որոնք խնդրում եմ ճշտել, բայց կարծում եմ, որ այս խնդիրը ընդհանուր առմամբ կենսակերպի փոփոխության և մեր ընդհանուր սննդակարգին ուշադրություն դարձնելու շատ կարևոր է, որովհետև առանց էական խոշոր միջոցների, որոնք ևս պետք է անել, մենք կարող ենք էական բարելավումներ ունենալ նաև այստեղ։ Այսինքն ակնկալվող այս ծրագիրը ինքը հենց աղքատության մակարդակին անմիջապես որպես այդպիսին ուղղված չէ, որովհետև աղքատության մակարդակի կարևորագույն խնդիրը տնտեսական աճի ապահովումն է։ Եվ երբ որ մենք ամփոփենք կայուն զարգացման ծրագրերը և Հայաստան 2030 ուրեմն ռազմավարական ծրագիրը, այնտեղ կներկայացնենք, ինչպես գիտեք, կառավարությունը ուրեմն ամրագրել է թիրախներ դրանց վերաբերյալ, և շուտով այս տարվա առաջին երամցակում մենք ռազմավարությունը հաստատենք, դուք կտեսնեք բոլոր թիրախները, որ մենք ունենք դրանց վերաբերյալ, սակայն այստեղ կարևորագույն խնդիրները, որ նշված էին, պարենային ապահովման, ուրեմն սովի թերսնուցման վերաբերյալ է, և համապատասխան թիրախները այս խմբերում նաև այստեղի քննարկումից հետո, աշխատելուց հետո կարտացոլու են այդ փաստաթղթում։ Ես հիմա դժվարանում եմ թվյալներ ասել, որովհետև փաստաթուղթը դեռ մշակման մեջ է, սակայն մենք ունենալու ենք ակնհայտորեն առաջընթաց։ Կառավարության ծրագրով գիտեք, որ 12% նվազում են նախատեսում մոտակա կառավարության գործունեության ընթացքում, բնականաբար մեր ենթադրությունները և հույսերը շատ ավելին են 2030 թվականին դրան քիչեցնելու նկատմամբ։ Նվազում աղքատության մասով, թե կարծիք։ Աղքատության, կարծի մասով մենք արդեն ունենք, որ 12% իջեցնենք, դուք թվալները տեսակ։ Պարոն Գաբրելյան, 14 թվականին կառավարությունը ընդունեց ալյուրը մետաղ երկաթով և ֆոլաթթով հարստացնելու է ծրագիրը, ինչքանով է դա տեղադրվում է պարինային անվտանգության ծրագրի շրջանակներում։
ամբողջովին խոսում է հենց այն խնդրի հետ, որի մասին ես ձեզ ներկայացնում էի, դա խնդիրը վերաբերում է այն այսպես կոչված թաքնված սովին, երբ որ դուք ուտելիք ստանում եք, բայց այդ ուտելիքում բավարար հարստացում չկա։ Եվ դա ամբողջովին վերաբերում է հենց այդ նպատակին, որպեսզի թերսնուցում տեղի չունենա։ Զեկույցի հեղինակները նաև գրում են, որ շատ հաճախ խնդիր կա, որ անգամ ոչ աղքատ ընտանիքները ոչ ճիշտ սննդակարգի պատճառով ստանում են թերսնուցում։ Հիմա այսպես ասած ալյուրի հարստացումը հենց այդ նպատակիններ նպատակահաված։ Այսինքն իրականացվելու է ծրարը։ Դա քննարկում է ի վերջո քաղաքական պրոցեսի եւ համապատասխան որոշումներ պետք է ընդունվեն եւ իրականացվի։ Իմ կարծիքով պետք է իրականացվի, սակայն դա արդեն կտողի հետագա քննարկումներին։